8-րդ։ Եսս խնդրում եմ հեռախոսով վերադարձրեք։ Ամսի 14-ին Դավիթ Բեկ փողոցից Թոխվախի դեսմաների մոտից դուք իսկ բերել եք զեթուն։ Ռայնիս փողոց։ Այդ հեռախոսը շատ թանկ իմ համար է։ Հեռախոսի մեջ իմ զղված երախոսը Փորոքի ժամերում նկարներնա։ Ես սուղակի ձեզ խնդրում եմ։ Բերատարցեք իմ հերախոսը։ Բերեք այդ հացի փռի մոտ։ Բերեք այդ հացի փռի, հացի փռում խանութում տվեք։ Ես նաև դինում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր աշխատում են հերախոսի սպասարկման կետերում կամ արկուղաճարքի կետերում։ Ես ձեզ խնդրում եմ Samsung ֆիրմայի A8 Safe Queen-ը հեռախոսը չի խաստեք իշխոր կոպեկտերի համար։ Եթե դուք գնել եք այդ հեռախոսը, եթե զանից կգնեմ։ Samsung-ն իմ հեռախոսը վերադարձրեք։ Նա դինան իմ իջնելու Facebook-ի հաճախ է քես տեսանյութը։ Շնորհակալություն։ Նաերի Հոխիկյանը ստել է Ալեքսեյ Լապշինի և Նիկոլ Փաշինյանի զրույցի մասին։ Լապշինը པարզաբանող գրառում է կատարել։ Բարեկամներ, ինձ խնդրում եմ մեկնաբանել լրագրող Նաերի Հոխիկյանի հայտարարությունները։ Իմ Նիկոլ Փաշինյանի եւ Վարչապետի նախկին մամուլի քարտուղար այսօր Կիևում ՀՀ դեսպան Վլադիմիր Կարապետյանի զրույցի վերաբերյալ։ Որքան ես կարողացա հասկանալ նաերի հայերեն հոդվածի թարգմանությունից, նա այնտեղ ինձ նշում է այն իմաստով, որ ես իբր կննարկել եմ Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Կարապետյանի հետ Արցախը հանձնելու պլանների մասին, որ իբր Կարապետյանն ասել է, որ եթե մի քանի հազար Հայ մահանա դա Շարսապելի չէ եւ որ եթե ես չդաթարեմ քննադատել Ադրբեջանին, ապա ավելի լավ է չգամ Հայաստան։ Եթե ես այնքան էլ չեմ հասկանում տեքստի էությունը, ներողություն եմ խնդրում, դրանք Google-ի թարգմանիչի խոտանն են։ Այս պիսով 3 տարի առաջ Նաերի Հողիկյանը զանգահարեց Ինդի եւ ասաց, որ այսօրերին գավառում տոնտեսական ֆորումը լինելու եւ ինձ հարավիրել են այնտեղ որպես հյուր։ Նա ասաց, որ Վարչապետ Փաշինյանն այնտեղ ներկա կլինի եւ ես հնարավորություն ունենամ ցանոթանալ նրա հետ։ Համաձայնեցի, ավելին երբ ես Բելարուսի բանդում էի, ոչ Բակվինի մարտահանձնումը Փաշինյանը Էդմոն Մարուկյանի հետ միասին ցույց կազմակերպեց Երևանում Բելարուսի դեսպանատան առջև պահանջելով ազատելին։ Սա իմ հնարավորությունն է շնորհակալություն հայտնել այդ մարդկանց իմ ազատաձերկման ողբերգական օրերին ցուցաբերած աջակցության համար։ Ֆորումից հետո Գավառում ֆուրշետ էր կազմակերպվել, որտեղ հանդիպեցինք ես, Նիկոլ Փաշինյանը, Վլադիմիր Կարապետյանը եւ Նաերի Հողիկյանը։ Այնտեղ այլ մարդիկ եւս կային, parzapes nranz chem tjananchum, ամենայն հավանականությամբ վարչապետի անվտանգությունը։ Այս հանդիպման ընթացքում Հակատարած իմ այցի պատճառով Ալիևի ռեժիմի դեմ դատական հայտի մասին հիշեցնեմ, որ 2021 թվականի մայիսի 20-ին Եվրոպական դատարանը Ադրբեջանի մեղավոր ճանաչեց իմ ապորինի ձերբակալության խոշտանգումների նվաստացման և սպանության փորձի մեջ։ Նիկոլ ըն արտահայտեց իր համակրանքը և ասաց, որ եթե ինչ-որ բանով կարող է օգտակար լինել, ապա ես ցանկացած բաחי կարող եմ կապվել իր հետ։ Վլադիմիր Կարապետյանը կանգնած էր մտակայքում և զրույցի ընթացքում ասաց, որ Հայաստանն իր պարտության մեջ دشվարին ժամանակաշրջանն երջեր ժողափակումից եւ տնտեսական ճգնաժամից դուրս գնալու համար։ Նա նաեւ ասաց, որ երկրի տնտեսության բնականոն գործունեության եւ շրջափակումից ու ճգնաժամից դուրս գալու համար անհրաժեշտ է բանակցություններ վարել հարևանների հետ։ Նա նաեւ ավելացրեց, որ առաջիկա տարիներին իրավիճակը կարող է փոխվել, եւ ես պետք է հետեւեմ, թե ինչ է կատարվում տարածաշրջանում, որպեսի մնամ տրենդի մեջ։ Верջ, ուրիշ ոչինչ չկար մնացած ամեն ինչը գրված է նաև Հոխիկյանի հոդվածում, ինձ համար դժվար է մեկնաբանել, քանի որ այս խոսակցությունները ինք են անցկացվել։ Ես երբեք չեմ լսել մեջ բերեմ հազարավոր սպանված հայերի մասին եւ ոչ Փաշինյանը, ոչ էլ Վլադիմիր Կարապետյանը այդ մասին չեն հայտարարել ինք հանդիպմանը։ Ոչ ոք ինձ չի ասել, որ եթե ես չդաթարեցնեմ քննադատել Ադրբեջանի, ապա պետք է այլևս Հայաստան չգամ։ Անթակարակը, ինչպես վերը ասացի, Փաշինյանն ինձ ասաց, որ ես կարող ե Պետության ղեկավարը ճարապարտական բլոգերի հետ քննարկի հազարավոր սանված հայերի հարցը։ Բնականաբար 2020 թվականի պատերազմից հետո մենք բոլորս եւ ես նույնպես մտածում եմ Արցախի կորուստը նախապես պլանավորված էր թե ոչ։ Իհարկե ես մտածում եի արդյոք ցանկատի ուներ պետության ղեկավարը, երբ խոսեց Արցախում ճգնաժամը հաղթահարելու եւ հարկադրված զիջումները հաղթահարելու անվրաժեշտության մասին թե ոչ։ Ես չգիտեմ, համենայն դեպս տեղի ունեցավ աղետ եւ դա ինձ մեծ ցավ է պատճառում, ինչպես հայաստանի ամբողջ ժողով Բոլոնել հասկանում են, որ ինչ որ բահի Արցախում հակամարտությունը ինչ որ կերպ լուծվելու է եւ որոշ հողեր պետք է հանձնել Բաքվին, բայց նման գնով դա իհարկե ողբերգություն է։ Բնականաբար, պատերազմի ընթացքում ես չգիտեի եւ չէի կարող իմանալ, թե ինչ է պատահելու Շուշիի հետ։ Իր հոդվածում նա իրին գրում է, որ ես դեռ հոկտեմբերին իրան ասացի, որ Շուշին կհանձնվի, հետո պատերազմը կավարտվի։ Մեր մեջ երբեք նման խոսակցություն չի եղել, համոզված էի, որ Հայաստանը կդիմանա նրան եւ ես ինքս ավելի վર્ջ հավատում եմ կանզն են արցախը Ես հարգում եմ Նաերի Հողիկյանին՝ նա տաղանդավոր լրագրող է եւ մեծ հայրենասեր։ Ինց համար անհասկանալի է թե ինչով է նա առաջնորդվել, երբ հրաπαրակել է այս հոդվածը, այնտեղ նշելով իմ անունն ու խոսակցությունները, որոնց ես երբեք չեմ մասնակցել։ Այն ամենն ինչ եղել է մեր հանդիպման ժամանակ, ես գրեցի վերևում, ես չեմ կարող պատասխանատվություն կրել Նաերի այլ հայտարարությունների եւ արժեկանոր դատողությունների համար։ Հետգրություն։ Ես չգիտեմ թե ինչու է Նաերին պատերազմից հետո զայնագրել իմ եւ իր զրույցը, որտեղ ես ցավով ասում եմ, որ փորձ գավառի այդ հանդիպմանը իմ խոսքերում գախնի եւ կոմպրոմատային ոչինչ չկա բայց ես ցնում եմ որ դա նայերի կողմից այնքան էլ կոռեկտ չէր ես հեռու եմ հայկական քաղաքականությունից ես բլոգեր եմ եւ ճանապարոր եւ կարծում եմ որ սխալ է փորձել ներքաշել ինձ քաղաքական բախումների մեջ Հիշեցնենք, որ երեք լրագրող նայրի Հողիկյանը, Հոյդա Նիկոլ Ղդալյան ուսանողական միության նախաձեռնած բաց դասընթաց քննակման ժամանակ արդյադարձել էր Արցախյան վերջին պատերազմին եւ իբր ցնցող փաստեր ներկայացրել պատերազմի Նիկոլ Փաշինյանի կողմից վաղորը պլանավորած լինելու Արցախի շրջանների Բերթակղախաշուշի դավաճանական հանձնման եւ այլնի մասին, որտեղ հիշատակել էր նաեւ հրեա բլոգեր Ալեքսանդր Լապշինին, նշելով, որ 2019 թվականին Գավառում կայացած տնտեսական ֆորումներից մեկի ժամանակ ինքը եւ Լապշինը զրույց են ունեցել Նիկոլ Փաշինյանի եւ Փաշինյանի այն ժամանակվա մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանի հետ, որտեղ իբր վերջինes առանձնազրույց ունենալով Լապշինի հետ ասել է թե պետք է հանձնել Արցախը եւ լուծել Արցախյան կոնֆլիկտը, իսկ Լապշինի հարցին թե ինչպես է պետք անել դա, քանի որ ժողովուրդն ու բանակը կնդիմանավ Վլադիմիր Կարապետյանն իբր ասել է. ժողովուրդը մի քանի հազար զոհ որտա, լավել կտա։ Արوش Արوشան Գորիցի խաչապետ Արուշ Արուշանյանի աջտպան Արմեն Մելքոնյանն այսօր լրագրողների հետ զրույցում հայտնեց, որ իր աջպաշտպանյալի դեմ ծուցմունքի է տվել Խարահունջի համայնքապետ Լուսինե Ավետյանը։ Միանձի հակասական ծուցմունքով գեղատում են մի ամբողջ Համաինքի եւ այդ մի ցուցմունքով կարող են մարդուն կալանավորել, - ասաց Մելքոնյանը: Հիշեցնենք, որ Գորիսի քաղաքապետ Արրուշ Արուշանյանը արուշ, քիչ առաջ դատարանի որոշմամբ երկու ամսով կալանավորվեց: Նա մեղադրվում է Հայաստանի հարաբերական քրեական օրենսգրքի 35 գիծ 154 հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով քավարկության գախնիությունը խախտելը նախապատրաստելը, Հայաստանի հարաբերական քրեական օրենսգրքի 38 գիծ 149 հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով ընդրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելը: կազմակերպելը կամ օժանդակելը, որը կատարվել է աշտոնիական դիրք հօգտագործելով, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38 գիծ 154 հոդվածով քվյարկության գաղտնիությունը խախտելը կազմակերպելը կամ օժանդակելը Արմեն Մելքոնյանն դգծեց Ավետյանի ցուցմունքը մի քանի օր հետո փոխել է։ Նա սկզբում ամբողջովին հերքել է, որ Արրուշանյանն իրեն որևէ բան ասել է հետագայում երեք անգամ հարցակննվել է։ Մեկ ցուցմունքով ասել է՝ «Այո, Արրուշանյանն ինձ ասել է Հայաստան դաշնքի համար բան անել», նշեց Գորիցի քաղաքապետի աշխտبانը, եւ հավելեց դատրանի որոշումը բողոքարկելու են վերաքննիչ դատարանում։ Կարահունջի համայնքապետը հիշեցնենք մեղադրվում է ંતրական իրավունքի իրականացմանը ંતրական հանզաժողովների աշխատանքներին կամ ընդրուսի մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու եւ քվյարկության գախնյությունը խախտելու մեջ։